Ողջույն սիրելի հետևորդներ, ուրախ եմ, որ կրկին հանդիպեցինք, այսօր խոսելու ենք միտոցիկ ինդեքսի եւ ուռուցքների մասին, ինչպես հաշվել միտոցիկ ինդեքսը, ինչու է այն կարեւոր հաշվել ուռուցքների ժամանակ, ինչպիսի ուռուցքներ գոյություն ունեն, ուռուցքների ախտածակումը եւ կանցերոգեններ։ Հետաքրքիր է լինելու, դիտեք ոչ միայն վերջ։ Միտոզիկ ինդեքսը հյուսվածքի մեջ միտոզի տարբեր փուլերում գտնվող բջիջների եւ դիտարկվող ընդհանուր բջիջների թվի հարաբերակցությունն է։ Բանաձևը հետեւյալն է. միտոզիկ ինդեքսը հավասար է միտոզի տարբեր փուլերում գտնվող բջիջների թիվը բաժանած բջիջների ընդհանուր թվին։ Ահա այս պատկերում մենք տեսնում ենք միտոզի տարբեր փուլերում գտնվող բջիջներ եւ բջիջներ, որոնք միտոզի փուլում չեն գտնվում։ Դրանք բջիջների ընդհանուր թիվն են կազմում։ Ինչպես ենք հաշվում միտոզիկ ինդեքսը։ Նկարում առկա միտոզի տարբեր փուլերում գտնվող բջիջների թիվը, ենթադրենք դրանք 7 բջիջ են, բաժանում ենք բջիջների ընդհանուր թվի վրա։ Ենթադրենք նկարում կա մոտ 70 բջիջ։ Արդյունքում կունենանք 7 բաժանած 70-ի 0.1։ Միտոզիկ ինդեքսը բջիջների պրոլիֆերացիայի, այսինքն ուռուցքային աճի վերլուծության օգտակար եւ պարզագույն մեթոդներից է։ Այն օգտագործվում է մի շարք ուռուցքների ախտորոշման ժամանակ։ Իսկ ինչ են ուռուցքները։ Դրանք նորագույնացություններ են, բլաստոմաներ։ Ուռուցքները իրենցից ներկայացնում են ախտաբանական հյուսվածքների գերաճ, որը շարունակվում է նույնիսկ ուռուցկածին պատճառի ազդեցության դադարից հետո։ Ուռուցքը ախտաբանական process է։ Այն անսահման հյուսվածքային աճ է իրենից ներկայացնում։ Ուռուցքները կազմված են որակապես փոփոխված, տարբերակվելու կարողությունը կորցրած բջիջներից, որոնց հատկությունները փոխանցվում են իրենց սերումներին։ Ահա նորմալ բջիջների ամբողջությունը, քաղցկեղածին բջիջների ամբողջությունը։ Ի տարբերություն մյուս պաթոլոգիական պրոցեսների, ուռուցքները գրականության մեջ ի հայտ են գալի բազմակի եւ բազմանշանակ անուններով։ Հաճախակի օգտագործվում են հետեւյալ անունները. կարցինոմա, քաղցկեղ, կանցեր, էպիթելային հյուսվածքի չաուրակ ուռուցք, սարկոմա, շարակցական հյուսվածքի ուռուցք, մելիգնուս, օգտագործվում է պրոցեսի չաուրակությունը շեշտելու նպատակով, բինայնուս, օգտագործվում է պրոցեսի բարուրակությունը շեշտելու նպատակով։ Այսինքն բինայն ուռուցքները դրանք բարուրակ ուռուցքներն են, մալիգնանտ ուռուցքները դրանք չարուրակ ուռուցքներն են։ Նկարագրված են ուռուցքների շուրջ 500 տեսակ, որոնց դասակարգման հիմքը նրանց հյուսվածքային պատկանելությունն է։ Վերջին ժամանակներս օգտագործում են տերմիններ՝ հյուսվածքի ավանը ավելացնելով օմա ածանցը, վերջածանցը։ Օրինակ՝ մի օմա մկանային ծակման ուռուցքներ, օստե օմա ոսկրային ծակման ուռուցքներ, ադենոմա գեղձային ծակման ուռուցքներ։ Ելնելով հյուսվածքային պատկանելությունից տարբերում են էպիթելային, շարակցե հյուսվածքային, մկանյային եւ նյարդային ծակում ունեցող բարուրակ եւ չաուրակ ուռուցքներ։ Էպիթելային ծակում ունեցող բարուրակ ուռուցքներին անվանում են պապիլոմա, ադենոմա, պոլիպ եւ այլն։ Իսկ չաուրակ բնույթի ուռուցքներն ամփոփվում են քաղցկեղ ընդհանուր հասկացության մեջ։ Շարակցե հյուսվածքային չաուրակ ուռուցքները համախմբում են սարկոմա հասկացությունում, որին ավելացվում է նաև կոնկրետ տեսակը։ Ուռուցքներն ախտորոշվում են ռենտգենաբանական, էնդոսկոպիկ, ռադիոիզոտոպային, լաբորատոր հետազոտություններով։ Ուռուցքների բուժման հիմնական մեթոդը վիրաբուժականն է, որը համարյա մշտապես լրացվում է ճառագայթային, դեղորայքային, հորմոնային, ինչպես նաև իմունաբանական եղանակներով։ Հաճախակի օգտագործվում են նաև tumor ուռուցք, neoplasma կազմափոխում, onkos ուռուցք անունները։ Այստեղից էլ առաջացել է onkologia տերմինը՝ ուռուցկաբանություն։ Չաուրակ ուռուցքները ներաճում են հարևան հյուսվածքների մեջ եւ քայքայում այն։ Դրանց բնորոշ է մետաստազավորման, այսինքն տարածման հատկանիշը, որով եւ տարբերվում են բարուրակ նոյագույացություններից։ Գոյություն ունեն նաև այսպես կոչված տեղային կազմափոխական աճով բնորոշվող ուռուցքներ, որոնք ունեն ինֆիլտրացվող ներաճող հատկություն,
առանց մետաստազավորման։ Կանցերոգենները, սրանք այն նյութերն են, որոնք առաջացնում են չարորակ ուռուցք։ Այս նյութերը հարուցում են քաղցկեղ և այդ իսկ պատճառով կոչվում են կանցերոգեն, գենեզիս ցանկում կանցեր ուռուցք։ Քաղցկեղի առաջացման գործընթացը կոչվում է կանցերոգենեզ կամ բլաստոմատոգենեզ։ Ներկայումս պարզաբանված են մեծականակ պատճառներ, որոնք առաջացնում են ուռուցքներ։ Դրանք հետևյալն են. քիմիական, ֆիզիկական և կենսաբանական պատճառներ։ Կանցերոգենները կարող են լինել էկզոգեն և էնդոգեն ծագման։ Էկզոգեն կանցերոգենները նրանք առաջանում են և գոյություն ունեն արտաքին միջավայրում, հետո նրանք մտնում են օրգանիզմ։ Իսկ էնդոգեն ծագման կանցերոգենները առաջանում են օրգանիզմում։ Օրինակ, էնդոգեն ծագման կանցերոգենները են որոշ հորմոններ, որոնք մեծ չափականակներով են օրգանիզմում առաջանում։ Քիմիական կանցերոգեններից են պոլիցիկլիկ արոմատիկ ածխաջրերը, դրանք հիմնականում ունեն տեղային ազդեցություն, այսինքն եթե ենթամաշկով են ներարկվում, առաջացնում են սարկոմա, մաշկի վրա են քաղցկեղ, եթե կրծքագեղձով դուրս են գալի, կարող են առաջացնել կրծքագեղձի քաղցկեղ, և եթե երիկամներով են դուրս գալի, երիկամային քաղցկեղ։ Կանցերոգենը նաև ամինոազո միացությունները, որոնք առաջացնում են օրինակ յամա լյարդի քաղցկեղ, նավթիլամինը, միզապարկի քաղցկեղ։ Նիտրոզամինները աղաթթվի ազդեցության տակ ստամոքսում առաջանում են նիտրիտներից, ամիններից։ Անօրգանական կանցերոգեն նյութերն են՝ կոբալտը, նիկելը, քրոմը, արճիճը և այլն։ Քաղցկեղի զարգացման մեջ մեծ դեր ունեն գեները, և դրանք բաժանում են հիմնական տեսակների։ Նախ և առաջ խոսենք ուռուցք ընկճող գեների մասին։ Սրանք պաշտպանող գեներ են, նորմալում նրանք սահմանափակում են բջիջների աճը հետևյալ եղանակով. հսկելով բջիջների կիսման արագությունը, շտկելով դնթի անհամապատասխանությունները, կարգավորելով բջի մահը։ Երբ ուռուցք ընկճող գենը ենթարկվում է մուտացիայի, բջիջները սկսում են անկանոն աճել, արդյունքում առաջանում է ուռուցք։ Ուռուցք ընկճող գեների օրինակներ են հանդիսանում BRCA1, BRCA2, P53 կամ TP53 գեները։ Ձեր էկրանի վրա պարզորոշ երևում է BRCA1 գենի լոկուսը, որը գտնվում է 17-րդ քրոմոսոմի Q ոտիկի վրա, և BRCA2 գենի լոկուսը, և տեսնում ենք, որ այս գենը կոդավորում է մի շարք սպիտակուցների առաջացումը։ Սիրելի կանայք, դուք պետք է պարբերաբար գնաք հետազոտման, հատկապես կրծքագեղձի մամոգրաֆիան շատ կարևոր է կնոջ առողջության պահպանման հարցում։ Ասեմ, որ սաղնային մուտացիաները կարող են մեծացնել կանանց մոտ կրծքագեղձի կամ ձվարանների, իսկ տղամարդկանց մոտ շականակագեղձի ժառանգական քաղցկեղի առաջացման ռիսկը։ Դրան նաև մեծացնում են ենթաստամոքսային գեղձի քաղցկեղի և մելանոմայի առաջացման ռիսկը 2 սեռերի մոտ էլ, այնպես որ ձեր առողջության ավելի հետևողական եղեք և պարբերաբար այցելեք բժշկական հաստատություններ, պարզագույն քիմիական անալիզներ տալով, ստուգելով ձեր օրգանիզմում հորմոնների մակարդակը, տալով արյան և մեզի ընդհանուր անալիզ, լիպիդային սպեկտրը ստուգեք, ինչպես նաև անցեք մի շարք գործիքային հետազոտությունները, որոնք համենայն դեպս ավելի մատչելի են, այդպիսիք են գերձայնային հետազոտությունը ներքին օրգանների, և կրծքագեղձի մամոգրաֆիան կարելի է գոնե տարին 1 անգամ անցնել։ Քաղցկեղ ունեցող մարդկանց մոտ ամենահաճախ մուտացված գենը P53 կամ TP53 մուտացված գենն է, այն ձեր էկրանի վրա է։ Քաղցկեղների 50%-ից ավել դեպքերում հայտնաբերվում է P53 գենի բացակայություն կամ վնասում։ Այս գենի մուտացիաները հիմնականում ձեռքբերովի են։ Ժառանգական մուտացիաները P53 գենում հազվադեպ են հանդիպում, բայց դրանց առկայության դեպքում կարող են առաջանալ քաղցկեղի շատ տարբեր տեսակներ։ Ինչ է լինում գենը այն դեպքում, երբ որ գենը ենթարկվում է մուտացիաների։ Ահա դուք տեսնում եք, տեղի ունենում ուռուցքի աճ, այսինքն մուտացիոն ինդեքսը ավելանում է և ուռուցքների աճը խթանվում է, լինում է նեոանտիգենային արտահայտում և դնթ-ի վնասում։ Ահա այս բոլոր
փոփոխությունները տեղի են ունենում բջիջներում։ Բացի դրանից, ինչպես դուք տեսնում եք, ակտիվանում են T բջիջները, CD4+ եւ CD8+ բջիջները, եւ CD8+ բջիջների ակտիվացման հետեւանքով տեղի է ունենում ցիտոտոքսիկ ազդեցություն բջիջների վրա։ Ինչևէ, այս բոլոր մեխանիզմները շատ ավելի բարդ են, մենք հիմա նրանց մեջ չենք խորանա, ուղղակի իմացեք, որ այս գեները խիստ կարևոր են եւ հատկապես նրանց մուտացիաները քաղցկեղի առաջացման հարցում։ Առավել հաճախ հանդիպող երկու օնկոգեններն են՝ HER2 եւ RAS գեների ընտանիքը։ HER2-ը քաղցկեղի աշնու տարածումը կարգավորող պրոտեինն է։ Այն հանդիպում է կրծքագեղձի ձվարանների եւ այլ քաղցկեղների ժամանակ։ Ահա ձեր էկրանին երևում է HER2 սպիտակուցը, որը տվյալ պարագայում ակտիվացել է, տեղի ունեցել նրա ակտիվացում, աճի ազդակ եւ արդյունքում քաղցկեղածին բջիջները ոչ միայն պահպանվել են, այլև տեղի ունեցել քաղցկեղածին բջիջների անսահմանափակ աճ։ RAS գեների ընտանիքը ստեղծում է բջիջների միջև կապ, աճն ու մահը կարգավորող սպիտակուցներ։ Հերցեպտինը, որը ևս ձեր էկրանին է, ինքը քիմիական ծագում ունեցող դեղորայք է, նրա անվանումն է տրաստուզումաբ, կարող է օգտագործվել այս HER2 դրական կրծքագեղձի վաղ փուլում գտնվող քաղցկեղի բուժման նպատակով։ Ինչպես է նա ազդում, ինչպես դուք տեսնում եք, հակամարմինները կապվում են սպիտակուցի հետ, առաջանում է արգելափակում եւ աճի ազդակը չի կարողանում փոխանցվել քաղցկեղածին բջիջներին, տեղի ունենում քաղցկեղածին բջիջների աճի կանգ եւ ի վերջո մահ։ Ինչպես ասացինք, ԴՆԹ-ն վերականգնող գեները ուղղում են ԴՆԹ-ի կրկնապատման ժամանակ առաջացած սխալները, սրանցից շատերը գործում են որպես ուռուց կնճող գեներ՝ BRCA1, BRCA2 եւ P53 գեները ԴՆԹ-ը վերականգնող գեներ են։ Եթե մարդ ունի այս գեների ֆունկցիայի խանգարում, ապա ԴՆԹ-ի մարկասխալները չեն ուղղվում եւ առաջանում են մուտացիաներ։ Այս խմբի գեների մուտացիաները կարող են լինել ժառանգական կամ ձեռքբերովի։ Ժառանգական մուտացիաների օրինակ է հանդիսանում լինչի սինդրոմը։ Շնորհակալ եմ ուշադրության համար, հուսամ տեսահոլովակը արժեքավոր էր, այն ձեզ դուր եկավ եւ դուք նոր տեղեկություններ իմացաք միտոցիկ ինդեքսի եւ ուռուցքների վերաբերյալ։